Նախ եւ առաջ թույլ տվեք ողջունել ձեզ Հայաստանում, Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի անունից։ Մեզ համար հաճույք է, ուրախ ենք ձեզ հյուրընկալել, Եվրոնեստի խորհրդարանական վեհաժողովը այսօր այստեղ հյուրընկալել։ Ես հույս ունեմ, որ այս հանդիպումը նոր խթան կհանդիսանա մեր աշխատանքի համար, գալիք ապագայի համար։ Հարգելի գործընկերներ, նախ եւ առաջ մենք պետք է քվեարկենք հաշվետվության նախնական տարբերակի շուրջ, որը վերաբերում է արևելյան գործընկերության եւ ԵՄ ընդլայնման քաղաքականության հեռանկարներին հանուն խաղաղության եւ կայունության տարածաշրջանում, Եվրոպայի խորհրդարանի շենքը եւ Իվան Կրոմկոն Ուկրաինայից հեղինակել են այս հաշվետվությունը։ Մենք պետք է քվեարկենք հիմա դրա ընդունման համար։ Եթե չկա դեմ կողմ, Are there any objections about որևէ մեկը դեմ է ընդունելուն այս հաշվետվությունը։ about the report? Yes, please, Mr. Khachaturian. Պարոն Խաչատրյան, կարող եք խոսել, խոսափողը միացեք։ In Parliament we don't do that. So when we'll have the chance Երբ արդյոք կամ երբ մենք հնարավորություն կունենանք խոսել առաջարկվող փոփոխությունների մասին։ Ավելի ուշ հանդիպումից հետո կարող ենք կունենանք պատուհան հնարավորություն քննարկել առաջարկվող փոփոխությունները։ Well, if there are no other Եթե այլ դիտարկումներ չկան, ապա the report is adopted. հաշվետվությունը ընդունված է։ Please. This is very confusing. If I understood well, we are approving the report and then Շփոթված է։ Մենք նախ ընդունում ենք զեկույցը, հետո քննարկում ենք փոփոխությունները, թե ինչպես։ Please, Ճիշտ հասկացա։ Mr. Sanchez Amor. Yeah, what it's Պարոն Սանչես Ամոր, Microphone. միացեք խոսափողը։ Ես մի քիչ շփոթված եմ, կներեք, ստացվում է, որ մենք չենք քննարկում հիմա փոփոխությունները discuss in this այս հանդիպման շրջանակներում, այս նիստի շրջանակներում չենք քննարկելու available is փոփոխությունները առաջարկվող it's for the plenary and not for the political committee. քաղաքական հանձնաժողովը դա չի քննարկելու, միայն պլենար նիստում է քննարկվելու։ Ըստ իմ ունեցած օրակարգի, ըստ իմ ունեցած սցենարի պետք է հիմա քվեարկենք, դա այն է, ինչ ինձ մոտ նշված է։ Of the draft now, Yeah. and maybe Ivan can start, yes. Մենք հիմա միգուցե ներկայացնենք նախ պրեզենտացիա որպես ինձ քարտուղարությունից ասել էին, եթե ես ճիշտ եմ հասկանում, պարոն Սանչես Ամոր, ձեր ասած կետերը պետք է արվեն հետո, ոչ հիմա, բայց եթե դուք դեմ եք, ապա կարող ենք հասկանալ։ Պարոն Խաչատրյան, Colleagues, I think we are հարգելի գործընկերներ, confusing մի because քիչ շփոթեցուցիչ է, որովհետև եթե մենք ընդունենք զեկույցը, ապա այնուհետև ինչու և ինչպես պետք է քննարկենք փոփոխությունները առաջարկվող։ Հետևաբար ես կարծում եմ, որ փոփոխությունները, որոնք չեն ընդունվել, authors of the եթե amendment օրինակները փոփոխությունների shall be given a chance հնարավորություն չտրվի նրանց խոսել, ներկայացնել փոփոխությունները առաջարկվող։ I would propose that we Եկեք այսպես առաջարկեմ։ know that we Նախ և առաջ, գիտեք, որ հնարավորություն չենք ունեցել խորացված քննարկում և բանավեճ ունենալ տեքստի շուրջ դեռևս։ Հետևաբար ես և Իվանը առաջարկում եմ հիմա ընդհանրական ներկայացնենք տեքստը, read on. որի շուրջ համաձայնության ենք եկել։ Իհարկե փոփոխությունների առաջարկներ կան ձեր կողմից և իհարկե բյուրոն որոշել է, որ Electronical vote and էլեկտրոնային քվեարկությամբ դրանք դիտարկել, 25 փոփոխությունների մասին է խոսքը գնում, որոնցից 24-ը արդեն ընդունված են։ Now I would like to Հիմա ես կցանկանամ Իվանին հնարավորություն տալ ներկայացնել we prepared. տեքստը, փաստաթուղթը, որը մենք նախապատրաստել ենք, որից հետո միգուցե ես կկարողանամ մի քանի կետեր հավելյալ ավելացնել իմ կողմից, այնուհետև ձեզ էլ կհրավիրեմ, որ դիտարկումները անեք և մենք էլ կկարողանանք խոսել համապատասխանաբար առաջարկվող փոփոխությունների մասին, որոնք կարող ենք, որոնց համար կարող ենք քվեարկել վաղը պլենար նիստի շրջանակներում։